Հայաստան, որ միավորում է միլիոնավոր երիտասարդների ամբողջ աշխարհում, ուսանողության միջազգային օրը առիթ է վերստին կարևորելու ուսումը, գիտելիքն ու կրթությունը։ Արդեն ավելի քան 15 տարի Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի շնորհիվ ուսանողության միջազգային տոնը մեծ շուքով նշվում է նաև Հայաստանում։ Ավանդույթի համաձայն տոնական այս օրը մեր երկրի հարյուրավոր երիտասարդների հետ է անցկացնում բարերար Գագիկ Ծառուկյանը։ Ուսանողների հետ սպասված հանդիպումն ինչպես միշտ ջերմ ու բարեկամական մթնոլորտում է։ Երիտասարդությունն ինձ համար ամենահաճելի ու ամենասպասված լսարանն է։ Ի տարբերություն շատերի դուք միշտ բաց եք խոսում։ Անկեղծությունը ձեր ամենակարևոր հատկանիշն է, նկատում է Գագիկ Ծառուկյանը։ Հարգելի սիրելի ուսանողներ, առաջին հերթին ուզում եմ ցտ ձեր բոլորին ողջունել։ Եվ երկրորդը ուզում եմ ձեզ շնորհավորել ուսանողների միջազգային օրվակապակցությամբ, ցանկանալ ձեզ առողջություն, երջանկություն, հաջողություն, ձեր նպատակների իրականացում։ Ամենակարևորը իմացեք, որ կյանքում ոչ մի խնդիր չկա չլուծվող։ Միայն կարևորը մեր պետք է կամք ունենա, ձգտում ունենա, պայքարի և հասնի դրան։ Հենց այնպես ոչ մի բան չի տրվում։ Եթե մենք մտածում ենք մեր ապագայի համար, մենք պարտավոր ենք ամեն մեկս աջակից լինել, ուշադիր լինել և մեզ դնենք դիմացինի տեղը, ուսանողի տեղը։ Գագիկ Ծառուկյանը երիտասարդներին է փոխանցում իր գլխավոր ուղերձը. «Մի մտածեք Հայաստանից գնալու մասին, հայրենիքն ապրելու և աշխատելու ամենալավ տեղն է։ Ժամանակակից աշխարհը տալիս է կրթվելու և զարգանալու անվերջանալի հնարավորություններ. Օգտվեք դրանցից, գնացեք, սովորեք ու կրկին եկեք Հայաստան, ապրելու, աշխատելու և ընտանիք կազմելու», հորդորում է Գագիկ Ծառուկյանը։ Դուք մեր նոր ծիլերն եք, ձեզ չի կարելի կոտրել, հիասթափացնել, այլ դուք պետք է զգաք, որ տեղ կա սովորելու, պարապելու, գիտելիք ձեռք բերելու և կարողանաք դուք ձեր գիտելիքը օգտագործել մեր երկրի, մեր տնտեսության զարգացման, շնացման գործում։ Ոչ թե մեր երիտասարդները, տաղանդավոր երիտասարդները, ասենք թե անտեսված լինեն, գնան ուրիշ երկրի տնտեսությունն ու պետությունը զարգացնեն, ուժեղացնեն։ Մենք ուժեղ ենք միասին, և ամենակարևորը ես ուզում եմ ձեզ մի խորհուրդ տալ։ Պարզ է, հետաքրքիրա կա ինչ-որ հարցեր, որ գնալ արտասահման, գնացեք, բայց լրիվ կամուրջները մի այրեք։ Գնացեք, տեսեք, շփվեք, ավելի շատ գիտելիքներ ձեռք բերեք, նորից հետ վերադարձեք։ Հետ վերադարձեք ձեր հայրենի տունը, ձեր հայրենիքը, ձեր ասենք թե բարեկամների, ծնողների, ձեր ուսանողական ընկերների մոտ, որը ավելի քաղցր է, ավելի հասկանալի, ավելի ընկալելի, թե ադատներով, թե ավանդույթներով։ Տարիներ շարունակ քաղաքական որոշ շրջանակներ ասում էին, թե Գագիկ Ծառուկյանը բարեգործություն է անում միայն քաղաքական շահի համար և ամեն մի ընտրությունից հետո կդադարի օգնել մարդկանց։ Ժամանակը ցույց տվեց, որ նրանք սխալվում էին, ասում է Գագիկ Ծառուկյանը, հավելելով, որ այժմ երբ որևէ կապ չունի քաղաքական գործընթացների հետ, ընդլայնել է թե բարեգործության ծավալները, թե աջակցության ոլորտները։ Դու գիտեք, որ սա տասնյակ տարիներ շարունակ համապատասխան ցավոշտ է ձևի համար է, կամ կային առիթներ, որ տարիների ընթացքում որոշ քաղաքական ուժեր, ասելով, որ Ծառուկյանը բարեգործություն է անում քաղաքական շահի համար, ընտրությունն ավարտի չի անի, բայց ինքստիկյան դուք էլ գիտեք, որ դա այդպես չի, որ ես ձեզ սիրում եմ, ու դուք հանդիսանում եք մեր արժանի փոխարինողները, մեր երկիրը կառուցողները, ամենակարևորը մենք էլ ենք եղել ուսանող, այն պատկերացումը, այն սպասելիքը, որ ուզում ես արդեն դու ուսանող ես, որ դու արդեն ավարտես, պիտանի մարդ կդառնաս, ընտանիք կազմես, լավ բալիկներ կունենաս, ձեռագիրք թողես, օրինակի խոսք ստանաս և բարեկեցիկ կյանքով կապրես։ Ամենակարևոր այդ ճանապարհին ոչ մի խոչընդոտ պետք է չլինի։ Պետք է լինի արդարացի, մրցույթ լինի, պայքար լինի, քննություն լինի, պետք է հաղթի խելացին, բանի մածը, արդյունավետը, ուժեղը։ Սելյուսանովը, ես ուզում եմ ասել, որ ես ձեզ շատ եմ սիրում։ Իրոք այն լսարանն է, որ հաճույքով ցանկանում եմ հանդիպել, զրուցել։ Պատրաստ եմ իմ խորհուրդներն էլ ձեզ տալու, պատրաստ եմ ձեզ լսելու, ձեր հետաքրքրող հարցերին պատասխանելու, բայց ամենակարևորը դուք ուժեղ եք, երջանիկ եք, ձեր հայրենի տանը, ձեր հայրենի հողում։ Ինչ որ խնդիր կլինի, ես ասենք թե այսօր քաղաքական էջը ես իմ համար փակել եմ, բայց իմացեք, որ բարեգործական էջը ավելի ընդլայնել եմ, ավելի եզորացել եմ, որտեղ ամեն մի հայ, ամեն մի քաղաքացի պարտավոր է իր հնարավորություն սահմանում պիտանի լինել իր երկրին, իր ժողովրդին, իր ուսանողներին։ Ես ասեմ, հիմա մենք ունենք Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը, որը կայքերով էլ կարող եք հարցերը դիմել։ Իհարկե, շատ լավ կլինի, որ համապատասխան այնպիսի ծրագրեր ներկայացնեք, որ այդ ծրագիրը ֆինանսավորելուց հետո դուք կարողանաք ձեր այդ ստեղծած ծրագրի իրականացումից հետո ինքներդ այդ ծրագիրը ավելի հզորացնեք, ավելի զարգացնեք, այլ որ կախվածություն չլինեք ոչ մեկից։ Մենք պատրաստ ենք այդ ծրագրի կյանքի կոչելու, մասնակցություն ունենալու, որ դուք ձեզ լավը զգաք, որ ձեր ծրագրերը դուք իրականացնեք։ Մեկ անգամ ևս ես ուզում եմ ձեր բոլորին շնորհավորել։
Ցանկանալ ձեզ առողջություն, երջանկություն, գեղեցկություն, նպատակների իրականացում, երկին խաղաղություն, Աստված էլ ձեզ թող պահապան լինի, ամեն ինչ լավ է լինելու, շնորհակալություն։ Տոնը լավագույն առիթ կրկին անգամ գնահատելու սովորող ու աշխատասեր երիտասարդությանը ուշադրության կենտրոնում մեր երկրի բոլոր բուհերի բարձր առաջադիմություն ունեցող երիտասարդներն են։ Քաղաքամայր Երևանից մինչև հանրապետության հեռավոր ու մոտ շրջաններ, պետական բուհերից մինչև մասնավոր կրթօջախներ։ Օրվա կապակցությամբ 300 ուսանող Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի անվանական կրթաթոշակ է ստանում։ Բոլոր ուսանողների համար, որոնք սովորում են, որոնք ձգտում ունեն հասնելու ինչ-որ բանի, շատ մեծ կարևորություն ունի, որպեսզի առավել մեծ ենթուզիազմով կարողանանք շարժվել առաջ դեպի մեր նպատակների իրագործմանը։ Խաղացի մասին հերցած սով եմ իմացել ու չի ոտում, որ կստանայի կամ կանցնեի, ուղղակի շատ մեծ շնորհակալություն, որտեղ շատ մեծ գործ անում ուսանողների համար։ Դու գնահատված ես գում, այս մրցանակը դու հաստատ կհիշես քո կյանքի ընթացքում ու ավելի… Ավելի լավ կսովորես հաստատ։ Ինձ համար դա շատ մեծ պատիվ է, նախացեմ, որ այսպիսի մեծ մրցանակի արժանացա, դա ինձ համար շատ կարևոր է։ Պարոն Ծառուկյանը շատ մեծ ազգանվեր գործ է կատարում այսքան ուսանողներին օգնելով եւ սատարելով նրանց այս ոչ հեշտ տարիներին։ Պարոն Ծառուկյանը մշտապես եղել է մեր կողքին եւ միշտ աջակցել է մեզ։ Մեծ հնարավորություն է տալիս, որպեսզի մեր ուշադրությունը կենտրոնացնենք ոչ թե ուսման վարձի վճարման, այլ հենց ուսման գործընթացի վրա։ Նա իջ հնարավորական խոսքում լավ նշեց, որ մենք այն նոր ծիլերն ենք, որոնց չպետք է կոտրեն, հասկանալով, որ մենք իսկապես մեր երկրի ապագան ենք, կփորձենք անել այնպես, որ մեր գիտելիքները օգտակար լինեն հետագայում երկրի զարգացման մեջ։ Մենք ցանկանում ենք մնալ մեր հայրենիքում, աշխատել մեր հայրենիքում, մեր ապագան ստեղծել հայրենիքում, եւ Գագիկ Ծառուկյանը ամեն ինչ անում է, որ մեզ աջակցի, եւ մենք էլ ամեն ինչ կանենք, որ իր աջակցությունը տեղին լինի։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը պետության կայացման գործընթացում կարևոր է համարում գրագետ ու համակողմանիորեն զարգացած երիտասարդների դերակատարումը։ Պատահական չէ, որ հիմնադրամն այս տարի զգալիորեն մեծացրել է ծրագրի ֆինանսավորումը, մասնակիցների թիվը ևս աննախադեպ է։ Ներկայացված հազարավոր հայտերից ընտրվել են 300-ը։ Ընտրության սկզբունքը մեկն է՝ արդարություն։ Դիմումներն ուսումնասիրող խորհուրդ առաջնահերթությունը տվել է լավագույններին։ Ցանկացած ուսանողի համար սա մեծ պատիվ է գտնվել այստեղ, եւ սա մեծ աջակցություն է ցանկացած ուսանողի, որովհետեւ մենք զգում ենք մեզ պաշտպանված եւ զգում ենք, որ կա մեկը, ով կարեւորում է ուսանողի դերը։ Ուսանողներին աջակցելը եւ ուսանողների վրա ուշադրությունը սևեռելը գոնե տարվա մեջ մի քանի անգամ ողջունելի է, շատ դրական է եւ դրական իսկեր է մեզ հաղորդում։ Իսկապես պարտավորված եմ զգում եւ կարծում եմ առավել ակտիվորեն կարողանամ նորանոր ձեռքբերումներ նվաճել։ Շատ շնորհակալություն պարոն Ծառուկյանին, որ մեր օրը անմոռանալի դարձրեց։ Մենք հատկապես կարևորում ենք հանգամանքը, որ մենք, մեր երիտասարդները, ինչպես հարյուրավոր մարդիկ, հենց մեր երկրում ենք այս գնահատականը ստանում։ Այնպիսի մի մարդ է քեզ պարգևատրում, այնպիսի մի մարդ է քեզ գնահատում, որ վստահ ես լինում քո ուժերի վրա, վստահ ես լինում նաև քո գիտելիքի վրա, կարողանում ես հանգիստ սովորել։ Կար անմիջականություն, բացառիկ դեպքերից, որտեղ չկար ոչ մի քաղաքական մոտիվներ, մենք պարզապես շփվում էինք։ Պարոն Ծառուկյանը իրոք մտահոգված է ուսանողության շրջանում, ուսանողությանը օգնելու մեծ ցանկությամբ, ու իհարկե սա խոսում է մարդկային որակների բարձր լինելու մասին։ Ամենակարևորը այն է, որ ուսանողին գնահատում են, ուսանողը զգում է, որ իրան գնահատում են, առաջինը է դա, արդեն ստիմուլ է։ Մնացածը արդեն քեզից է կախված։ Շատ շնորհակալ ենք պարոն Ծառուկյանին, իրոք նման ուշադրության համար, նման վերաբերմունքի համար։ Հաճելի է շատ տեսնել, որ դեռ կան մարդիկ, ովքեր ուշադրություն դարձնում են հենց երիտասարդներին։ Պարգևատրմանը հաջորդում է առավել անմիջական շփումը։ Գագիկ Ծառուկյանը երիտասարդների հետ զրույցը շարունակում է տոնական սեղանների շուրջ։ Շնորհավորանքի ջերմ ու քաջալերով խոսքեր, անկեղծ բարեմաղթանքներ։ Գագիկ Ծառուկյանը կրկին անգամ հորդորում է երիտասարդներին սովորել շատ լավ դառնալ Հայաստանի արժանի քաղաքացիներ ու ստացած գիտելիքները ծառայեցնել նպաստ հայրենիքի։ Ուրեմն հարգելի սիրելի ուսանողներ, շնորհանում եմ ձեզ, որ ամեն տարի այդ միջոցառում ավելի ճոխ, ավելի ընտիր մենք կազմակերպել ենք, իմացեք, որ միշտ մենք հետևում ենք եւ պատրաստ ենք ձեզ աջակցելու, օգտակար լինելու։ Երիտասարդներն էլ իրենց հերթին խոստանում են արդարացնել բոլոր հույսերն ու ակնկալիքները, ընդգծելով, որ այսուհետ առավել մեծ պատասխանատվությամբ են վերաբերվելու ուսմանն ու ավելի լավ են սովորելու։ Առավել ևս, որ այդ ճանապարհին, ի դեմ Գագիկ Ծառուկյանի, ունեն հուսալի բարեկամ ու մեծ աջակից։
Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Ալեքսանդր Կիրոյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։